Կրոնի ծագումնաբանությունը եւ ընթացքը ժամանակագրորեն բաժանել ենք 7 բաժինների։ Դրանք են. կրոնի ծագումը բաղկացած է այն երկու ենթաբաժիններից՝ առաջին՝ արարչագործություն եւ երկրորդ՝ երկրպագություն։ Երկրորդ բաժինը՝ կրոնը Ադամից մինչեւ ջրհեղեղ, երրորդ՝ կրոնը ջրհեղեղից մինչեւ Քրիստոս, չորրորդ՝ կրոնի ծագման ակունքները բացահայտված գործ կառակելոցում, առաքելական թղթերում, հայտնության գրքում։ 5-րդ. Հայերը եւ Հայաստանը Աստվածաշնչում։ Այն նույնպես բաղկացած է երկու ենթաբաժիններից։ Առաջին՝ քրիստոնեությունը Հայաստանում 1-3 դարերում, երկրորդ՝ քրիստոնեությունը կրոնակաղաքական կառույց։ 6-րդ. Քրիստոնեական աղանդների պատմություն։ 1-4 դարերում, 6-12 դարերում, 18-21 դարերում։ Եվ վերջապես 7-րդ կրոնի վաղճանը։ Եվ այսպես այսօր կխոսենք կրոնի ծագման մասին։ Բայց նախ հայցում եմ ունկնդիրներիս ներողամտությունը եւ խնդրում ըմբռնումով մոտենալ մեր ոչ հաճախակի հանդիպումներին, ինչպես նաեւ նյութի մատուցման ֆորմատի հաճախակի փոփոխման համար նույնպես ներողություն եմ խնդրում։ Տեխնիկական մասը ինքս եմ պատրաստում, ինչը նույնպես բավականին աշխատատար է։ Պարբերաբար ժամանակացույցով չեմ կարողանում նյութերս տրամադրել, քանի որ ժամանակի զգալի բաժինը հատկացված է առօրյական խնդիրների լուծմանը։ Այնուամենայնիվ, գոհանալով Աստծուց եւ այս հնարավորության համար, ձեզ այդ հանդիպումներում ուժերս ներածի չափով կներկայացնեմ պատրաստած նյութերս։ Եվ եթե աջակից կարող եք լինել հաղորդաշարին, ապա ոչ միայն ես, այլ բոլոր նրանք, ովքեր հետևում են մեր նյութերին, շնորհակալ կլինեն ձեզ։ Ինչպես նշեցի, այսօր խոսելու են կրոնի ծագման մասին։ Որպեսզի սպառիչ լինի նյութին ձեր տեղեկանալը, սկզբում եկեք Աստծո ստեղծագործությունների մասին լսենք, քանի որ անհնար է խոսել որևէ բանի ծագման մասին, եթե նախ ստեղծագործությունների ծագումնաբանությանը չենք անդրադարձել առհասարակ։ Դրա համար էլ կրոնի ծագումը բաժինը ունի հետևյալ ենթակետերը. արարչագործություն և երկրպագություն, ինչպես ասացինք։ Սկզբում արարչագործության պատմության մասին կխոսենք։ Մանավանդ որ ելակետային առումով այն խիստ կարևոր է եւ ոչ միայն կրոնի ծագման հետ կապված։ Երբ կարդում ենք սննդոց առաջի երկրորդ գլուխները, մենք ստեղծվածների մի շարք պարզ հաջորդական պարբերություն ենք տեսնում։ Առաջին օր, երկրորդ օր եւ այսպես օրերի հաջորդականություն, որոնց ժամանակ էլ ստեղծվել են համապատասխան արարվածները։ Եվ ուրեմն Աստված կամեցել է, որ մենք արարչագործության հաջորդականությանն էլ ճշգրտորեն տեղյակ լինենք։ Իսկ գիտեք արդյոք, թե որն է Աստծո ստեղծագործությունների սկիզբը։ Ես հասկանում եմ ձեզ։ Դուք անմիջապես սննդյոց գրքի առաջին երկրորդ գլուխների մեջ տեղ գտած հաջորդականությանը կդիմեիք։ Բայց ես այդպես չէի վարվի, քանի որ Աստվածաշունչը բացահայտում է, որ մինչ նյութական աշխարհի արարումը Աստված արարել է ոչ նյութական աշխարհ։ Կարդում եմ Եբրայեցի 11-րդ համարը։ Հավատքով ենք իմանում, որ աշխարհքներն Աստծո խոսքովը հաստատվեցան, որ չերևողներից են այս տեսնվողներս եղած ենք։ Հռոմեացի 1:20, որովհետև նրա աներևույթ բաները աշխարհքի սկզբից են ստեղծվածներով իմացվելով տեսնվում են։ Քանի որ չերևեցողներից կամ անտեսանելիներից են ստեղծվել տեսանելիները, ուրեմն ճիշտ է, որ սկզբից անտեսանելիների մասին խոսենք, որոնց մասին Պողոս Առաքյալը ասում է Առաջի Կորինթացի 2-րդ գլխում 7-10 համարներում։ Ինչպես գրված է. «Ինչ որ աչք չտեսավ, եւ ականջ չլսեց, եւ մարդի սիրտ չընկավ, այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բաները քննում է եւ Աստծո խորքն էլ»։ Այս հատվածից իմանում ենք, որ մի բան է Աստված պատրաստել իրեն սիրողների համար, սակայն այն հնարավոր չէ աչքով տեսնել, հնարավոր չէ դրա մասին լսել եւ ոչ էլ անգամ մարդու սրտի մեջ որևէ փափագելի ձևով ընկալել։ Այդ ամենին այնուամենայնիվ հնարավոր է հաղորդ լինի մարդը, եթե ապահովված է երկու պայման։ Առաջին՝ Սուրբ Հոգին ստացած լինի, եւ երկրորդ՝ Աստծուն սիրի։ Ծննդոց գիրքը սկսում է սկզբումն Աստված բարերով։
ինչն արդեն ժամանակի սահմանում է նշանակում։ Սկիզբը նախ ժամանակ է։ Եվ այսպես հավիտենության մեջ ժամանակ չի եղել։ Այնուհետև Աստված սահմանել է ժամանակ, այսինքն սկիզբ եւ տարածություն, եւ սկսել ստեղծել։ Ժամանակը եւ տարածությունը անբաժանելի են։ Չկա ժամանակ առանց տարածության եւ չկա տարածություն առանց ժամանակի։ Իսկ անմերձենալի լույսը, որում ինքն է բնակվում, ժամանակ եւ տարածություն հասկացություններից դուրս է։ Եվ այսպես երրորդ երկնքում տարածության մեջ Աստված սկսում է արարել երկնային բնակիչներ։ Ուշադրության արժանի է այն հանգամանքը, որ երրորդ երկնքին երկիր պետք չէ։ Հենց այն է երկնքի բնակիչների վայրը։ Եվ ուրեմն երկնքի արքայությունը երկրի կարիք չունի։ Կարդանք մի քանի համարներ Սուրբ գրքից եւ անդրադառնանք արարման փուլերին, արարվածներին եւ այն վայրերին, որտեղ արարվել են։ Ասեմ, որ դուք Աստվածաշնչում 7-րդ երկինք հասկացության չեք հանդիպի։ Սաղմոս 19:1. Երկինքները պատմում են Աստծո փառքը եւ հաստատությունը իմացնում են նրա ձեռքի գործքերը։ Ահա թե ինչ է ասում Պողոս Առաքյալի 3-րդ երկնքի մասին։ 2-րդ Կորինթացից 2-րդ գլուխ 2-4 համարներ։ Մեկ մարդ գիտեմ Քրիստոսումը 14 տարուց առաջ, թե մարմնով էր չգիտեմ, եւ թե առանց մարմնի էր չգիտեմ, Աստված գիտե, նա հապշտակվեցավ միջև 3-րդ երկինքը։ Եվ գիտեմ այնպիսի մարդին, թե մարմնով եւ թե առանց մարմնի էր չգիտեմ, Աստված գիտե, որ նա հապշտակվեցավ դրախտի մեջ եւ անասե բաներ լսեց, որ մարդի պետք չէ նրանց խոսել։ Երկրորդ երկինքը կամ տիեզերքը վկայված է ծննդոց 1:8-ում։ Այնուհետև հաջորդաբար առաջին երկինք եւ երկիր կենսոլորտը, ուր բնակվում ենք մենք։ Սուրբ գիրքը նաեւ վկայում է նոր երկնքի եւ երկրի մասին։ Եվ այսպես ըստ արարման ստեղծագործությունները բաժանված են փուլերի եւ ահա դրանք։ Առաջին փուլ՝ սուբստանցը, այսինքն նախաստեղծվածները, հոգևոր արարածներ են եղել։ Ուրեմն առաջին փուլում Աստված ստեղծել է հոգևոր արարվածներ։ Վայրը, որտեղ է եղել այն վայրը, որտեղ Աստված արարել է հոգևոր արարածներին կամ անտեսանելիներին։ Երրորդ երկնքում։ Երկրորդ՝ նյութական ստեղծվածներ։ Որտեղ են այս նյութական ստեղծվածները արարվել։ Նրանք արարվել են երկրորդ երկնքում, որը կոչվում է նաև տիեզերք, եւ առաջին երկինք եւ երկիր անդունդում երկրի վրա։ Նյութական ստեղծվածների շարքին են պատկանում տիեզերական մարմինները, բանական մարդը, շնչավոր կենսոլորտն առհասարակ։ Ուրեմն խոսեցինք փուլերի 2-ի մասին, անցնենք 3-րդին։ 3-րդ փուլը, որ Աստված արարել է, Աստված արարել է հոգևոր մարդ կամ վերստին ծնունդ ստացած մարդկանց։ Մարդուն, որին ինքն արարել է, նրա մեջ վերստին ծնունդ է արարում կամ նոր մարդ է ստեղծում։ Եվ այսպես նոր մարդը որտեղ է ստեղծվում, բանական մարդու հոգում։ 4-րդ, ինչպես արդեն ասացինք, մարդ առանց նյութական մարմնի է։ Եվ երկնային մարմին հակած երկնային հավիտենություն է վայելում։ Այսինքն վերստին ծնված անձը երկրի վրա, երբ որ վերջացնում է իր ընթացքը, իր հոգին Աստծո մոտ է գնում, եւ վերջին օրերում, երբ որ Աստված հարություն կտա մեռելներին, փրկվածները երկնային մարմին կհակնեն։ Այլ կերպ երկնային բնակիչների շարքը լրացնելու համար նրանք կստանան այն բնությունը, որով հնարավոր կլինի ապրել երկնքում։ Աստված ստեղծեց մարդուն, նրա հոգում նոր մարդ է արարում, եւ վերստին ծնված մարդու երկրային կյանքից հետո, ինչպես ասացինք, երկնային մարմին հագցնելով, հավիտենապես իր արքայության մեջ երանություն է պարգևում։ Տարածությունը, որտեղ Աստված արարեց առաջին երկինքն ու երկիրը, անդունդ է կոչվում, որի վրա խավար կար։ Այժմ վերադառնանք ծննդոց գրքին եւ կարդանք ծննդոց առաջին գլխի 1-5 համարները։ Քննենք այս համարների մեջ մի քանի իրողություններ։ Առաջին. Աստված ասում է լույս լինի, եւ ի՞նչ է կարծում։ Այսինչ լույսի մասին է խոսքը, եւ որտեղ պետք է այն ծագի։
Կարծում եմ համաձայն եք ինձ հետ, որ այստեղ լույս բառը ֆոտոնների մասին չէ վկայում, այլ Աստծո ներկայության մասին։ Պարզվում է, երբ Աստված ասում է լույս լինի, նրա այդ հրահանգը հազարամյակների միջով գալով շարունակում է այսօր էլ կատարել իր գործը։ Երկրորդ Կորինթացի 4:6-ում կարդում ենք, թե ինչ է տեղի ունեցել, երբ Աստված ասել է լույս լինի։ Լսենք այս համարը։ Որովհետև Աստված, որ ասես, թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում։ Համեմատենք 2 Պետրոս 1:19 համարի հետ։ Եվ մարգարեական ավելի հաստատ խոսք ունենք, որ եթե նրան մտի կանեք, լավ կանեք, ինչպես մի ճրագի, որ լույս է տալիս մութ տեղը, մինչև որ ցերեկը լուսանա և լուսաբերը, իսկ գրաբարում արուսյակը, ծակի ձեր սրտերումը։ Հետագայում մենք ավելի ևս կհամոզվենք, որ Սատանան լուսաբեր արուսյակը չէ։ Սա ինչ է նշանակում։ Խնդրում եմ ուշադրությամբ լսեք մեկ անգամ էլ 2 Կորինթացի 4:6 համարը, քանի որ եթե սա չհասկանանք, ապա մեր ողջ սուրբ գիրք կարդալն անօգուտ կլինի և մեր աստվածճանաչողությունը պարզապես խապկանք կարող է հանդիսանալ։ Որովհետև Աստված, որ ասես, թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում։ Այս համարից իմանում ենք, որ Աստված ունի փառք։ Այդ փառքի մասին տեղյակ կարելի է լինել, քանի որ այն իմանալի է։ Այլ կերպ գոյություն ունի Աստծո փառքի գիտելիք, որը կարող է լուսավորել մարդուն։ Հաջորդը, որին տեղեկանում ենք մեջբերված համարից, Աստծո փառքի գիտության լուսավորությունը արտահայտված է Հիսուս Քրիստոսի անձում։ Մեկ այլ տեղում կարդում ենք, նա է աներևույթ Աստծո պատկերը և իր մեջ կրում է Աստվածության ողջոխությունը։ Իսկ առաջի Հովանու 1:18 համարից մենք իմանում ենք, որ Աստծուն ոչ ով չի տեսել, բայց միածին որդին հոր ծոցումը լինողը նա պատմեց։ Պարզ է դառնում, որ հորը ճանաչեցնող միակ անձը Աստծո որդին է։ Եվ վերջապես, երբ Աստված ասաց լույս լինի, ոչ միայն լույսը ինչ որտեղ հայտնվեց, այլ նաև նա այդ լույսը մեր սրտերում նույնպես ծագեցրեց։ Եվ ուրեմն Աստված, երբ ասում է լույս լինի, իր որդին է ի հայտ գալիս և որպես լույս մեր սրտերում ծագում։ Եվ սա շարունակական պրոցես է, որ Աստված անում է այսօր էլ։ Մի շատ կարևոր նկատառում. Աստծո որդու, որպես լույս հայտնվելը, նյութական արարչագործության առումով նախապայման է բոլոր մնացած ստեղծվածների, ինչպես քիչ հետո կիմանանք այդ մասին։ Այսինքն, եթե որդին չհայտնվեր, ապա ոչինչ էլ չէր ստեղծվի, քանի որ ամեն բան նրանով է արարվել։ Իսկ ինչ որ միտեղ լույսի բացակայություն կար, և դա կոչվում էր խավար։ Եվ հենց այնտեղ, որտեղ խավար կար, այնտեղ են հնչում է Աստծո հրահանգը, որ այնտեղ լույս լինի, որից հետո սկսում է արարման գործընթացը։ Ծննդոց առաջի գլուխ 2:3 համարները։ Եվ երկիրն անձև ու դատարկ էր, և խավար կար անդունդի վրա, և Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, և Աստված ասեց լույս լինի, և լույս եղավ։ Իսկ ինչ գործ ուներ ինչ որ միտեղ խավարի գոյությունը։ Ուրեմն այնտեղ, որտեղ Աստված ասաց լույս լինի, դրանից առաջ խավար կար արդեն։ Սակայն այ քեզ բան, խավարը չան հայտացավ, այլ պարզապես լույսը խավարից զատեց Աստված։ Ինչպես հասկանալ խավարի գոյությունը լույսից առաջ։ Սա հասկանալու համար եկեք կրկին վերհիշենք արարչագործության փուլերը։ Աստված սահմանել էր ժամանակ և տարածություն և ստեղծեց երկնային ոչ նյութական արարածներ։ Պողոս առաքյալը, որտեղ որ Աստված արարել էր ոչ նյութական արարածներին, անվանում է երրորդ երկինք։ Այնուհետև սահմանում է ժամանակ և տարածություն և ստեղծում է նյութական երևացող բաները։ Եվ ուրեմն պետք չէ հասկանալ, որ երրորդ երկնքում խավար կար։ Եվ այսպես, երբ ուսումնասիրում ենք Աստվածաշունչը, մենք տեսնում ենք, որ խավարը բավականին հաճախ ասոցացվում է Սատանայի հետ, որի իշխանությունը խավարի իշխանություն է։ Ով նետվել էր անդունդը, այսինքն երրորդ երկնքից արտաքսվել էր, մինչև երկինք երկիր ստեղծել Աստծո։
Խավարը ոչ միայն լույսի բացակայություն է, այլ նաև Աստծո ներկայությունից դուրս եղած իրողություն է։ Տեր Հիսուսն ասում է. Քանի ցերեկ է գործեցեք, որովհետև խավարը գալիս է, երբ ոչ ոք չի կարող գործել, նշանակում է նաև որ ծննդոցում, երբ կարդում ենք, որ խավար կար անդունդին վրա, ինքնստինքյան այն խավարի արկայության արդեն սատանայի ներկայության մասին է վկայում։ Այսպիսով իմացանք, որ սատանան խավարի իշխանը գտնվում է խավարում, մի վայրում, որտեղ աքսորված էր արդեն երկնքից, և հենց այնտեղ էլ Աստված արարում է նյութականները։ Եվ միջայլոց սահնարավորություն էր սատանայի դարձի համար, և նրան շանս էր տրվել Աստծուն դառնալու։ Իսկ Աստված արարում է լույսի մեջ, որովհետև իր գործերն են լույս։ Միաժամանակ Հիսուս Քրիստոսն ասում է. «Քանի լույս ունեք, գնացեք լույսի մեջ, որովհետև մեկ օր այդ լույսը կվերցվի երկրից»։ Այդ իսկ պատճառով լույսի Աստծո որդու ի հայտ գալուց հետո ստեղծվում են երկնային զորքերը կամ երրորդ երկնքի բնակիչները և հետո միայն դրվում են երկրի և երկնքի հիմունքները։ Եվ այսպես Աստվածաշունչը բացահայտում է մեզ, որ երբ Աստված ասաց լույս լինի, ինչպես կարդում ենք, որդին է հայտնվում, որին տեսանք, ասում է Հովանես առաքյալը, Հովանու 1:14-ում, ինչպես հորից եղած միածնի փառք, շնորհքով և ճշմարտությունով լիքը։ Սակայն երբ ասում ենք, որ Աստծո որդին երկնքում միածին էր, դա չպետք է հասկանալ իբրև գոյության սկիզբ, քանի որ նա մշտընջենապես, որպես Աստված կար և մնում է, այլ լինելով ծածկված մեծ խորհուրդ, պարզապես հայտնի է լինում երկնային արարածներին։ Իսկ ինչ է անդունդը։ Անդունդը, որի վրա խավար էր իշխում սատանայի աքսորված վայրն է։ Երրորդ երկնքից ինքը աքսորվել էր անդունդի մեջ, ինչպես ասացինք։ Չշփոթել նման անվանումներով Աստվածաշնչում այլ իրողությունների հետ, քանի որ այս բառը Սուրբ Գրքում տարբեր նշանակություն ունի, բայց մենք խոսում ենք խավարի անդունդ բառակապակցությունը միասին ներկայացվածի մասին։ 2 Պետրոս 2 գլուխ 4 համարը. «Որովհետև եթե Աստված այն հրեշտակներին, որ մեղանչեցին, չխնայեց, այլ խավարի կապանքովը Տարտարոսը գցած դատաստանի համար պահել տվավ, այսպիսի համար ենք ընթերցում»։ Այս համարը արդեն իր իմաստով օգտագործված է Սուրբ Գրքում որպես մի վայր, ապստամբած կամ Աստուն աննասան եղած հրեշտակների պահպանվող վայր։ Իսկ այլ իմաստներով այն խավար բառը կամ անդունդը օգտագործված է Սուրբ Գրքում որպես ծովի խորխորատ, երկրի խորություններ, և կրկնում եմ, սրանք չպետք է շփոթել խավարի անդունդ կամ դրսի խավար բառակապակցությունների հետ, որովհետև այս վերջինները ոչ նյութական աշխարհին են վերաբերում։ Միաժամանակ նշեցինք նաև, որ Տարտարոսն էլ անդունդի խավարի մեջ է գտնվում, ուր գիտեին, որ պետք է վերադառնան լեգիոն դևերը, ովքեր խնդրում էին Հիսուսից իրենց այնտեղ չուղարկել։ Ղուկաս 8-րդ գլխում են կարդում։ Անդունդում նաև գուպ կա, որի դռները ինչ-որ ժամանակ կբացվեն և դուրս կգան անհաշիվ թվով մորեխներ, կարդում ենք հայտնության գրքում։ Եվ այսպես նյութական արարչագործությունից առաջ կար անդունդ, խավար, այժմ ջրերի մասին։ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Այստեղ չի ասվում, որ առաջին կենսապայման ապահովող սուբստանցը, այսինքն նախանյութը, ջուրը երբ է արարվել։ Եվ մենք պարտավոր ենք միայն ընդունել, որ այն ամեն բանից առաջ կար արդեն։ Առանց ջրի ոչ միայն կյանք չկա, այլ նյութական գոյակցություն։ Կարդում ենք 2 Պետրոս 3 գլուխ 5-6 համարները։ Վասնզին նրանք ուզում են այս բանը մոռանալ, թե երկինքները վաղուց էին, և երկիրը ջրից և ջրով հաստատված է, Աստծո խոսքովը։ Նրա համար այն հին աշխարհը ջրհեղեղով ապականված կորավ։ Այս համարներից մենք երկու կարևոր ճշմարտություն ենք իմանում։ Առաջին, երկինքները վաղուց էին, նախ երկինքներ, և երկրորդ, երկիրը հետո է արարվել, և այն արարվել է ջրից և ջրով։ Անձև ու դատարկ արտահայտությունը թերևս գազային վիճակի մասին է ասում, իսկ ջուրը զանգվածի ձևավորման պայման է հանդիսանում։ Երրորդ երկնքում կարդում ենք Աստծո ներկայության մեջ չեն դադարում անհաշիվ թվով արարածներ իրենց ստեղծողին փառաբանել։
Սերով բներ, քերով բներ, հրեշտակապետեր, հրեշտակներ, աթոռներ, տերություններ, պետություններ, իշխանություններ։ Եվ թեպետ հստակ չի նշված հրեշտակների ստեղծման ժամանակը։ Այնուամենայնիվ, աներևույթներից այս երևցածները ստեղծված են, և երկինքները վաղուց էին արտահայտությունները, վկայում են, որ սկզբում անտեսանելի արարածներն են ստեղծվել, քանի որ նրանք աննյութական, մեզ համար ոչ տեսանելի աշխարհին են վերաբերում։ Այժմ եկեք Աստվածաշնչից բացահայտենք Հիսուս Քրիստոսի երրորդ երկնքում ունեցած կարգավիճակը։ Երրորդ երկնքում, ինչ որ մի պահի, ինչպես ասացինք, նյութական արարչագործության հետ կապված, հայտնվում է Աստծո մոտ եղած, որդիներով, ուրախությունով լի Աստծո որդին։ Առավոտյան աստղերը միասին ցնցալիս և Աստծո բոլոր որդիքը երբ որ գովաբանում էին, հոբի 38-ի 7-ում են կարդում։ Ուրախանում էին նրա երկրի աշխարհքումը և իմ զվարճությունը մարդկանց որդիների հետ էր, Առաքած 8-ի 31։ Եվ քանի որ ամեն բան նրանով է եղել, և նա է ճարտարապետն արարչագործության, ուրեմն հրեշտակներն էլ արարվել էին նրանով, Աստծո միածինը երկնքի բնակիչների հետ ուրախության մեջ է։ Կողոսացից առաջի գլուխ 16-17-րդ համարները։ Վասնզի նրանով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկնքումն է, ինչ որ երկրիս վրա է, երևողները և չերևողները, թե աթոռները, թե տերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, ամեն բաները նրանով և նրա համար ստեղծվեցան։ Եվ նա ամենից առաջ է և ամեն բան նրանով է հաստատ։ Այժմ կարդում եմ Առաքած 8-րդ գլխի 22-ից 31 համարները։ Տերն ինձ ուներ իր ճանապարհի սկզբումը, իր վաղեմի գործկերից են առաջ, ես օծվել եմ հավիտենից հետե, իսկ զբանե երկրիս հառաջ գալուցն առաջ, ես անդունդները չեղած եմ ծնվել, ջրարատ աղբյուրները չեղած, տակավին սարերը չձգված, բլուրներից առաջ եմ ես ծնվել, երբ որ նա տակավին չէր ստեղծել երկիրը և դաշտերը և աշխարհքի սկզբնական շամանդաղները, նա երկինքները պատրաստելիս ես այնտեղ էի, երբ որ նա անդունդների վրա կամար էր գծում, երբ որ նա պնդասնում էր վերի ամպերը, հաստատում էր անդունդների աղբյուրները, երբ որ ծովի համար դնում է նրա կանոնը, որ ջուրերն իրանց եզերկիցը դուրս չանցնեն, երբ որ գծում էր երկրի հիմունքը, այն ժամանակ ես նրա կշտին ճարտարապետ էի, և նրա ուրախությունն էի ամեն օր, զվարճանալով նրա առաջին ամեն ժամանակ, ուրախանում էի նրա երկրի աշխարհքումը և իմ զվարճությունը մարդկանց որդիների հետ էր։ Եբրայեցից առաջի գլխի 5-րդ խոսքն ասում է, որովհետև հրեշտակներից որին ասեց երբեք, իմ որդին ես դու, ես այսօր ծնեցի քեզ, և դարձյալ ես նրան հայր կլինիմ, և նա ինձ որդի կլինի։ Հովանու 3:16-ում կարդում ենք, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհքը, որ իր միածին որդին տվավ։ Այնուհետև ասում է, դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, միթե սա վերաբերում է Հիսուսի կնոջից ծնվելուն։ Միանշանակ ինձ հետ համաձայն եք, որ այս խոսքերը հայրը ասում է երկնքում իր որդու ծնվելու ժամանակ, քանի որ Հիսուս Քրիստոսը միածին էր դեռևս աշխարհքը ստեղծվելուց առաջ։ Միածինի մասին էլի շատ համարներ կան Սուրբ Գրքում, որոնք վերաբերում են Հիսուս Քրիստոսի աշխարհ գալուց առաջ։ Կարդում եմ Եբրայեցից 1:6 համարը։ Եվ դարձյալ, երբ որ Անդրանիկին աշխարհ կմցնե, ասում է, և երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները։ Եբրայեցից 1:6 այս համարը ես կուզեի, որպեսի դուք ընթերցեիք 1975 թվականի Էջմիածնում թարգմանած Նոր Կտակարանի և Արևմտահայերենի օրինակներով։ Այժմ մի քանի թյուրիմբռնումների մասին։ Եբրայեցից 1:6-ում մենք կարդում ենք, «Մյուս անգամ աշխարհ կմցնե»։ Այսպես է գրված Արարատ թարգմանության մեջ։ Ինչպես հասկանալ։ Բանն այն է, որ եթե սա վերաբերում է Քրիստոսի աշխարհ գալուն, այսինքն նրա ծնունդին երկրի վրա, ապա ինչպես հասկանալ այն, որ ծնվելով աշխարհ գալով, երկնքում Հիսուս Քրիստոսը իր փառքը Աստծո որդին թողեց, հրեշտակներից ցածրացավ, մարդու կերպարանք առավ և անգամ ծառայի կերպարանքով էր շրջում երկրի վրա, փառքեր, երկրպագություններ չէր ընդունում, այլ ամեն փառքը հորը ուղեց,
հրեշտակների նրան երկրպագելը այստեղ մենք տեսնում ենք անիմաստ։ Այսինքն, երբ խոսքը գնում է նրա մասին, որ եւ դարձյալ երբ որ Անդրանիկին աշխարհ կմտցնե, սա չի վերաբերում Հիսուս Քրիստոսը, երբ որ մարմնով ծնվեց եւ աշխարհ եկավ, այդ ժամանակ Աստված հրեշտակներին ասեց իրեն երկրպագել։ Քանի որ ինչպես ասացինք, Հիսուս Քրիստոսը հրեշտակներից է ցածրացավ, մարդու կերպարանք առավ եւ ծառայի կերպարանքով էր շրջում երկրի վրա եւ փառքեր ու երկրպագություններ չեր ընդունում, այլ ամեն փառքը ուղում էր Հորը։ Հիսուս Քրիստոսը ծնվեց աշխարհում որպես Գառն Աստծո, զոհաբերվելու համար, եւ մինչ հարությունը երկրպագվելու որևէ առաքելությամբ մենք նրան չենք տեսնում։ Այլ կերպ նա ընդամենը աշխարհ եկավ, որպեսի մեղքի զոհ լինի։ Մի մարմին պատրաստեց Հայրը նրա համար, նա եկավ հոր կամքը կատարելու, եւ այդ մարմինը երկրպագվելու ենթակա չէ։ Այդպիսին Սատանան է դարձրել կրոնական աշխարհով մեկ։ Պողոսն ասում է. «Քրիստոսին էլ մարմնով եկած գիտեինք, եւ այլևս մեկ այդպիսին չենք ճանաչում»։ Անգամ Հիսուս Քրիստոսը մի կերպարանք չուներ, որի նախորժեինք, ինչպես Եսայան ասում է։ Եվ ուրեմն այս երկրպագությունը թերևս մեկ այլ ժամանակի իրողության մասին է վկայում, եւ ոչ թե երկրի վրա նրա ծնունդ առնելուն։ Այն մեկնողներ գտնում են, որ սա Քրիստոսի երկրորդ գալստյանն է վերաբերում, քանի որ մյուս անգամ բառն է գրված։ Սակայն այստեղ նույնպես հարցեր են առաջանում։ Քրիստոսը հաղթելով Սատանային խաչի վրա մի անուն վաստակեց, որ ամեն անունից բարձր էր, եւ նրան պարտավոր էին երկրպագել ու հնազանդեն թե երկնքում, թե երկրի վրա եւ թե երկրի տակ։ Եվ ուրեմն այսօր արդեն նրա համբարձվելուց հետո երկնքում, երկրի վրա, երկրի տակ երկրպագում են նրան։ Այժմ արդեն իսկ նա նստած է Հայր Աստծո աչում եւ նրա աթոռին, եւ բնականաբար ընդունում է երկրպագություն երկնքում։ Եվ ուրեմն Քրիստոսի երկրորդ գալստյամբ չէ, որ հրեշտակները պետք է երկրպագեն նրան։ Եվ վերջապես, թեպետ աշխարհ կմցնե արտահայտությունը, հունարեն օյկումեն, այսինքն երկրի բնակելի հատված է նշանակում, եւ ոչ թե կոսմոս, սակայն մեր կարծիքով կոսմոսը երրորդ երկինքն էլ բնակելի է։ Այնպես որ որդու աշխարհ մցնելու գաղափարը չպետք է հասկանալ միայն երկիր հասկացությամբ։ Այնուամենայնիվ, այն երևույթ աշխարհը նույնպես բնակելի է, ինչպես մենք գիտենք, եւ այնտեղ երկնային բնակիչներ կային, եւ այդ երկնային բնակիչները չեն դադարում անդադար Հիսուս Քրիստոսին երկրպագել։ Այդ բնակիչներին անհայտ էր մինչ որ ժամանակ Աստծո որդին, մինչ որ պահի, եւ հենց նրանց հրեշտակներին էլ վերաբերում էր Քրիստոսի առաջին անգամ երրորդ երկնքում հայտնվելու ժամանակ հոր կողմից հնչած հրահանգը նրան երկրպագելու։ Այլ կերպ, երբ Աստված ասում է լույս լինի եւ որդին է հայտնվում, Աստված հրահանգում է երկնային բոլոր զորքերին, բնակիչներին Հիսուս Քրիստոսին երկրպագել։ Հայերեն թարգմանության մեջ մյուս անգամ բառը, ինչպես ասացինք, Արարատ թարգմանության մեջ նույնպես տարբեր մեկնությունների տեղիք է տվել։ Բանն այն է, որ այլ հայերեն թարգմանությունների մեջ ասվում է եւ դարձյալ։ Օրինակ արեմտա հայերենում մյուս անգամի փոխարեն այսպես եւ դարձյալ, երբ որդուն աշխարհ կմտցնե, ըստ մեր ընկալումների, եւ դարձյալ, երբ որդուն աշխարհ կմտցնե, թարգմանությունը շատ ավելի ճշգրիտ է։ Այստեղ ոչ թե մյուս անգամ կամ դարձյալ բառերը Հիսուս Քրիստոսի հերթական այցելության մասին են վկայում, այլ պետք է հասկանալ, որ Եբրայեցի թղթի հեղինակը, մեջբերելով մարգարեությունները, Հիսուս Քրիստոսի մասին շարադրանքի հաջորդականությունն է նշում, ասելով մարգարեության հերթական խոսքը։ Եվ դարձյալ, այսինքն նախկինում ասվածի շարունակությունը։ Այսքանից հետո, երբ այս ամեն խոսքերը հնչում են երկնքում, դեռևս աշխարհը չարարված, Եբրայեցի թղթի առաջին գլուխը կարդալիս, ինչու հասկանալ, որ հրեշտակների Քրիստոսին երկրպագելու հրահանգը Հայր Աստծո կողմից տրվում է Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու պահին։ Հաջորդը, որ նույնպես տարբեր մեկնությունների տեղիք է տվել, դա այն է, որ որոշները գտնում են, որ Լյուցիֆեր, Արուսյակ, Լուսաբեր անուններով հիշատակվող հրեշտակը, որը հետագայում Սատանա հակառակորդ կոչվեց, հենց այն լույսն էր, որ Աստված ասաց լույս լինի։ Սրա մասին խոսել ենք, սակայն ավելացնենք. Խոսենք նորից լույսի մասին, որ Հիսուս Քրիստոսն է ճշմարիտ լույսը,
Սա երևում է շատ հստակ հետևյալ համարներից. Հովանու ավետարան, առաջի գլուխ, 1-9 համարները. Սկզբում ներ բանը, եւ բանն Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, առանց նրան ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, նրանով էր կյանքը, եւ կյանքը մարդկանց լույս էր, եւ լույսը խավարում է, լույս է տալիս, եւ խավարը չիմացավ նրան։ Մի մարդ եղավ Աստվածանից ուղարկված, անունը Հովանես, սա վկայության համար եկավ, որ այն լույսի համար վկայ է, որ ամենքը նրանով հավատան։ Նա չէր լույսը, այլ որ լույսին համար վկայ է։ Այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհքը։ Աշխարհքումն էր, եւ աշխարհքը նրանով եղավ, եւ աշխարհքը նրան չճանաչեց։ Եվ ուրեմն, լույսը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, Աստծո որդին։ Եբրայեցից 1:3 համարները, որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը, որ իր զորության խոսքով ամեն բան կրում է։ Եվ այսպես մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ Աստծո արարչագործության մեջ կային հաջորդականություններ, պարբերություններ, եւ մենք դրանց անդրադարձանք։ Հիմա մենք անդրադառնանք հետեւյալին, նորից ամփոփելով, թե ինչ է տեղի ունեցել Աստծո հրահանգների կատարման մեջ, քանի որ դրանք ժամանակով անգամ կարծես համընկնում են։ Ահա դրանք. երբ Աստված ասաց լույս լինի, Հիսուս Քրիստոսը ծնվեց, նրա ծննդով էլ սկսվեց արարչագործությունը, քանի որ ինքն է ճարտարապետը։ Այդ ծննդյան պահին հայրն ասաց, իմ որդին ես դու, ես այսօր ծնեցի քեզ։ Այնուհետև, երբ հայտնի անում երկնքի բնակիչներին կամ երկնքի աշխարհին, ասում է, երկրպագեք նրան, եւ այս ամենը երրորդ երկնքում ավարտեցին կրոնի բաժնի արարչագործություն ենթաբաժինը։